Ես ձեզ կսովորեցնեմ, թե ինչպես հաղթահարել 8 բիտ խաղի 8-րդ փուլը։ Փուլը կոչվում է XOR, էքսկլյուզիվ OR կամ բացառիկ կամ։ XOR տրամաբանական դարպասի դեպքում ելքի արժեքը միայն 1 է այն դեպքում, երբ կամ միայն x1-ի արժեքն է 1, կամ միայն x2-ի արժեքն է 1։ Դրա համար մեզ անհրաժեշտ է մեկ OR, մեկ NAND և մեկ AND տրամաբանական դարպասներ։ Այժմ մուտքերը կմիացնենք OR տրամաբանական դարպասի մուտքերին, հետո մուտքերը կմիացնենք NAND տրամաբանական դարպասի մուտքերին և OR-ից դուրս եկած արժեքը կմիացնենք AND-ի առաջին մուտքին, իսկ NAND-ից դուրս եկած արժեքը AND-ի երկրորդ մուտքին, իսկ AND-ից դուրս եկած արժեքն էլ կմիացնենք ելքին։ Ինչպես տեսնում եք, 0 0 արժեքների դեպքում ելքը 0 է։ 1 0 արժեքների դեպքում ելքը 1 է։ 0 1 արժեքների դեպքում ելքը 1 է։ 1 1 արժեքների դեպքում ելքը 0 է։ Այսքանը, շնորհակալություն։